Ողջույն։ Ողջույն։ Այսօր ապրիլի 24-ն է։ Շատ ողբալի օր։ Կարծում եմ աշխարհում չի գտնվի մի հայ, որը չիմանա, որ այսօր հայոց ցեղասպանության զոհերի հիշատակման օրն է։ Այո։ Պատկերացնում ես, հիմա մեկ էլ դուռը ծեծեն, ասեն, Անահիտ, Արմեն, շուտ արեք, փախեք, գալիս են, հեսա, ու ափալ-թափալ պետք է հավաքվենք։ Լավ, Անահիտ, ես գնամ Մարգարիտան հետ, հետա, քույրիկից հանդիպեմ ու գամ։ Այո, գնա։ 1965 թվից ես կողմ, սա առաջի օրն է, որ ծիծեռնակաբերդ ժողովուրդը չի գնալու, չի գնացել։ Մի հատ ուզում եմ կողքով անցնենք, եկեք մի հատ ցույց գնանք Կոմիտաս պողոտայի վրա ենք։ Շուկանա Կոմիտասի, աչից նախկին Կինոկոմիտասը, գրիբոյը դվի այդ խաշմիրուկը կտրեցինք, դուք հանդիպել եք մարդ, որի երեխային սպանած լինի, ասենք բարձր պաշտոնյա, ու իրեն կանչում ասում են, որ մոռացի այդ մարդուն պատժելու մասին, դա հնարավոր չի։ Մարդկանց ընդհանրապես բնորոշը վիշտ ի վախտ իրար օգնել, կարեկցել, վիշտը թեթևացնել, իսկ այդ տիպի պարագայում բնականաբար վիշտը դառնում է ավելի ծանր։ Մոտավորապես ամբողջ մեր ազգն է այդ վիճակում։ Կարծում եմ Ավրորան այդ տեսակետից շատ բարձր գնահատելի մրցանակաբաշխությունը, ու հանկարծակի չի, որ հենց հայերն են դա նախաձեռնել, որտեղ մեզ է այդ ծանոթ, անարդարություն, անարդարության վրա։ Կիևը կամուրջնա, ինչքան լիքն էր այս օրեր ինչը,
sense գնանք ներս շուտ ջադարց կատարենք ու դեպի համալիրի կողքը անցնենք հետ այս շուտ ջադարցը հանել են լավ տեսնենք որտեղ կա Ленинградյան Բողոտանը Երևի նոյ թաղամասի մոտից է կլնի Հա, եկեք սենց թեքվենք դեպի ընդեղ ձախի վրա նոյ թաղամասն Այստեղ լրիվ առանձնատներ են այս թաղամասը ու նորակառույց շենքեր ու Լենինգրադյանով հետ գնանք Եթե հիմա աջ գնանք, ադմիրալ Իսակով կգնենք, բայց մյուս համալիրը պետք։ Կամ Կիևյանը կարելի թեքվել, այն մյուսից։ Այս փողոցը ինչ-որ խճուղի, ծիծեռնակաբերդի, հա, ծիծեռնակաբերդի խճուղի է կոչվում։ Սենց գնանք։ Այս Մոնտե Մելքոնյան փողոտանը Ստեղ ինչ են կառուցում, ես չգիտեմ։ Ու այս կողմն էլ է բավականին մեծ համալիր կառուցվում։ Մենք այն կողմից եկանք։ Այս է հենց Պողոտան գնում եմ մինչև Ադմիրալ Իսակով։ Իսկ մենք սենց կշարնակենք։ Այն հերվում գվին հյուրանություն հերվում։ Ոչ մի շարժում, եկեք մի րոպե դալմայի բակը մտնենք, Մեկոնաների մուտքը դեպի ուշարձան, եսա հետ գնալուց գնայինք, ես համալիրը,
Այս մեկը թանգարանն է։ Թանգարանի շենքն է։ Դեն մեկ ոչ մի մարդ չկա այնտեղ կանգնած։ Արդեն երկու շենք դարավ, սա են նախկին պիոներական փողոցնա, հիմա ոնց որ կոչվում չէ նշում, գետափի հա ոնց որ, ես մեկը դվին հյուրանոցնա, ես մեկը են սովետի ժամանակ կար, Հրազդան հյուրանոց, իմ էլ կա ասինքն, բայց, էլ ցեկայի մեջ էլի, ուստեղ էլ սենց, եկեք ես մասը ընկողնից հայ երևի նկարեմ, ես սենց անցում աստեղ, բարձացել եմ այդ անցումը, ես Հրազդան ստադիոնը, ես Խճուղին, սենց կգնանք ընդեղ, շրջադարձ կանինք, ես դարմայի կողքի են բարձրահարկ շենքը, որ համարա բոլոր տեղերի ծերերումա, ես էր պակ դալման։ Այսենց SMS-ներով և այլն կամանց-կամանց սկսում ենք լրիվ վերտուալ կյանքով ապրել։ Ինչ համաս։ Իմի ժելեց ես։ Սարի ներքևը ակին սպորտային միատ կաղաքը։ Ստեղ մի անգամ եկել եմ Արմենին վերցրեցի տենիս այդ պարակում։ Հա ես շատ են չէ։ Հա այստեղ էլ այդ բաց սովետի վաղթ էր։ Մեծ տենիսի մրցում էր եկա մի անգամ նայեցի։ Եմ ինչ է գրեց, օրանջ ֆիտնես, լավ, իչնենք, գնացինք, տուրիշներ էին, հարցրեցին Կիլիկյան, որ դա լավ ստեղից շրջադարձ կատարենք, ուստիկաներ էին էլի երևի ինդեղից էլ հա ճանապարհ գնալու։
Արինգեյտով 50 աստիճան։ Ես անենք ինչ հետո կնայեմ աղյուսակով այդ ինչ կանալ։ Այս անայեք ստեղիցը, այդ կային կողմ անցնես, դե ինձ իմ աշյունի անցնել, որտև չեն թողի երկե, ենը ոստիկաններով պագացա ճանապարը, ասենց, ստեղից աչով գնանք, Եվյան, ես Կոմիտասում ունեմ հանդիպում, ենց որ, հա, 51 աստիճան Ֆարինգեյտը վենց իմա, այսինքն ես նայեցի 10.5 ցելսիով, ծրտել է երկե սերկորը, Եվյան կամուրջ։ Դա ես երեխեք հետ գնում են, հա։ Արմենը միշտ գնում աձի ծերնակաբերդ մանգալու ես որերին, հետաքրիա չեմ խոսաց է ես որ կարվա գնացել է, Մարգարիտան մեր տաննա, եթե բանելներ կասեր ես ինքնը, Կիև են փողոց, ես կարանավիրոսը որ անցնի, պիս չսովորենք սկսենք մենակ էտ վերտուալ կյանքով ապրել, ամեն ինչին ես եմ ես ուվարգենք, պատվերով ծաղիկներ, ուտելիքներ պատվիրենք, և այլն, իսկ կարող է թարսը ստացվի, բոլոր այդ վիրտուալից զզվեն, հեկեք սենց գնանք, նորից Կասյանով բարձանանք, ինձ Գյուլբենկյան փողոցն է պետք, ինձ Կասյան փողոցը, Ստեղել իրանց սիտին ուն ընտենում եք, ստեղիս թեքվենք հա, են մեկը շրջադարձի համարա, Գյուլբենկյան փողոց, ստեղել հրաժեշտանք, լավ մնակ, ստեսյուն ձեզ։